Արմեն Հայրապետյանը, այնուհետև Կարինե Կատոկ Կարապետյանը, բոլոր մեր մարզիկներն ովքեր որ ցանկանում են կապի դուրս գալ, յուրաքանչյուր օր այս տեսանյութերը մենք ուղիղ եթերում կներկայացնենք նրանց։ Եվ տեսնում եմ, որ այստեղ Դավիթ Ղազարյանը արդեն կապի մեջ է գտնվում եւ արդեն իսկ ժամանակն է միանալ Դավիթ Ղազարյանի հետ։ Հուսով եմ բոլորդ լավ եք, գտնվում եք տանը, դուրս չեք գալիս տանից, այնպես որ ամեն ինչ լավ պետք է լինի։ Ահա, Դավիթ Ղազարյանը միանում է մեզ եւ մենք կապի մեջ ենք նրա հետ։ Տեսնենք, ինչպես է ստացվում։ Հարգանք ողջույն, ողջույն, հարգանք տես։ Գերազանց, դու ինչպես ես։ Լավ, ինչպես է տրամադրությունդ։ Միանշանակ շատ լավ, շատ բարձր։ Մարտական։ Այս պահին մարտական չի, որովհետև չեմ պատրաստվում մրցումների կամ ինչ-որ նմանատիպ բաների, բայց շատ լավ է ու բարձր ամենակարևորը։ Շատ լավ, Դավիթ, ասեմ, որ այս տեսանյութը ընդամենը ժամեր հետո ինչ տեղը ունենա մեր պաշտոնական YouTube-յան էջում եւ այս առիթով ես ցանկանում եմ եւս մի քանի հարցեր ցնցնել քեզ։ Կան չփարզված հարցեր, դու տեսել ես կոմենամարտի մեկնաբանությունները եւ ցանկանում եմ այն մեկնաբանությունները, որտեղ ուղղված է քեզ, ցանկանում եմ այդ մեկնաբանությունները անձամբ քեզ ուղղել եւ քո պատասխանը ստանալ, փոխանցել նաեւ հարցուղողներին։ Շատ բարի, միանշանակ։ Դու քո պաշտոնական էջում գրել էիր, որ թողնում ես ընդհանուր մենամարտերը։ Ուզում եմ հասկանալ այսպիսի մեկնաբանություն։ Դավիթ, դու ինչ ես արել, որ դու թողնում ես, կամ Դավիթ, ինչու ես թողնում։ Կամ Դավիթ, արդյոք դու թողնում ես, թե ոչ։ Ասեմ, ուրեմն այդ հայտարարությունը անելուց հետո ինձ տասնյակ SMS-ներ էր գալիս ամեն օր իմ Instagram-յան պաշտոնական էջում, որ թե իբր ինչու ես թողում կամ թողում ես, պատճառը որն է, պարտությունդ, թե մարդկանց կոմենտարիաները, որոնք թողել են եւ այլն եւ այլն, ոչ, հարգելի ժողովուրդ, ես սուղակի այլևս ցանկություն չեմ ունեցել շարունակել իմ սպորտային կարիերան, որովհետեւ բաց մի պատճառ կա, գալիս է մի ժամանակ, երբ որ դու հոգում ես այդ ամեն ինչից եւ այլ քո մեջ կրակ չի վառվում, սուղակի այդքան։ Այդքանը։ Այո։ Իսկ կրակը մարել է։ Կրակը մարել է, կարելի ասել, բայց ոչ ամբողջությամբ։ Ես կարծում եմ, որ կրակը պետք է նոր արթնացնել եւ չպետք է մարի հետենք։ Ես ունեմ ամենը շատ կարճ ժամանակ, ես ցանկանում եմ քո հետ ընդամենը 10 րոպեվա մեջ րոպեների ընթացքում վերցնել մի քանի հարցերի պատասխան, այ օրինակ վերջին մենամարտում մարտից հետո անմիջապես հետո միկրոֆոնը դեպի շփրտեցիր եւ ասացիր, որ ես եմ ձեզ միշի կարող։ Ինչ է նշանակում դա։ Ասեմ, դա նշանակում է, որ իմ ու Հասան Միշի միջև եղած մենամարտում ես եմ ձեզ դուշի կարոլը։ Այսինքն ես իրան արդեն հաղթեցի, ջարդեցի իր քիթը ու էլ իմաստ չկա այդ մարտու հետ ռևանշ անելու։ Բայց քանի որ ինքը քեզ առանձնահատուկ ասել էր, որ ուզում է վճարել $5000, որպեսզի ես մասնակցեմ այս ռևանշին, ես ասեցի այդ պայմանը, երբ որ դու անես, օքեյ, հարց չկա, մենք կշարունակենք, բայց ինքը պատտեցրեց, պատտեցրեց այսպես խոսակցությունը ու դարձրեց, թե իբր հաղթողը ստանա $5000 կամ թե իբր ամեն մի կողմը մեզանից դնի $5000, նոր լինի ռևանշը։ Ես ասեմ, որ ես իրա հանդեպ չունեմ ինչ-որ չարացած մտքեր կամ ինչ-որ բաներ, ինքը ինձ հետաքրքիր չի որպես սպորտսմեն, որտեղ ես իրան արդեն անցել եմ, մոտիվացիա չունեմ։ Եթե կանի իր պայմանը, մեծ-մեծ խոսացելա, թող դնի իրա $5000-ը, թող տա, ես մասնակցեմ, եւս մեկ անգամ կրկնենք այդ ամեն ինչը, խնդիր չկա։ Բայց առանձնապես ես իրան չեմ առաջարկում ռևանշ, որ ինքը միապել ասում է, պատտում է խոսակցությունը, ասում է՝ դու էլ դիր $5000 նոր հաղթողը թո ամբողջությամբ վերցնի։ Տղամարդ ես, ասասների տեր եղ, այդքան։ Իսկ կարող է, ասենք, մարտա հարաբեր դու կատարես Ռոհլա Ջամշիդին։ Ամեն ինչը հնարավոր է, բայց ես այս պահին նորից եմ կրկնում, որոշել էի դուրս գա MMA-ից, չնայած որ մի բան ասեմ, ես վերջերս մի հատ վիդեո տեսա, ես RMF-ի մեր պաշտոնական էջում, երբ որ Հասան Միսին քեզ հարցազրույց էր տալիս, երբ որ դու գտնում էիր Իրանի Իսլամական Հանրապետությունում, ինչ որ ապուշ բաներ ա դուրս տվե, ես ակնհայտները չկտրեցի, որովհետև խղճացի կամ տեսանք մեր մեջից ով ա կինը, ով ա վերևից չանգրում, ինչ անում,
հնաշողությունը բոլորն է տեսել են 220,000-ից ավել դիտումը հավաքեն մեր մենամարտի 360,000-ից ավել կշերքի արարողությունը քո տեսնեն չանգրելը որնա կինը որնա տղամարդը որնա կամ ես չեմ հասկանում իր ասած ամեն ինչ հասկանում ես ինքը նորմալ սպորտսմեն է չեմ կարող ասեմ վատ սպորտսմեն բայց ինքը մի քիչ դեբիլոտ է էլի ինքը չի կարող ճիշտ արտահայտել եթե ուզում ես stress talk անես որ հետաքրքիր լինի մարդկանց համար հոսային բանը որը որ ես թույլ եմ տվել խոսես բայց անհիմն անկապ մի խոսա որովհետև ինձ պետք չի բարգացնել նայես ես մի բան ասեմ այն ժամանակ մենամարտելուց ես մտածում էին պրոֆեսիոնալ ռեկորդը որ այդ մի պարտությունս լինի ու մնացածը փորձեմ հաղթել հաղթական սերիաներով առաջ գնամ բայց երկրորդ պարտությունից հետո ես էլ չեմ մտածում որտեղ փչացավ իմ պրոֆեսիոնալ ռեկորդը կորցնելու բան չունեմ իսկ այն մարտով որ կորցնելու բան չունի ինքը շատ վտանգավոր է դառնում այդ իսկ պատճառով ինձ պետք չի բարգացնել որ այս անգամ ավելի վատ հետևանքներ չունենա իմ ու իր ամենամարտը այդքանը կասեմ Դավիթ գիտես քո հետ ինչն է լավ ստացվում երբ ես ինքս փորձում եմ հարցեր տալ բայց դու շատ առաջ ես ընկնում եւ դու հարցերս տալ եւ դու հարցերին պատասխանում շնորհակալ եմ դրա համար ու կցանկանաս մենամարտ եմ մեր հայ մարզիկների դու մեզ ու մեզ ես հանկարծ sense կես բան ասեմ այո օրինակ Ժորա Թումանյանի հետ կմենամարտես թե ոչ Ես հեսա ասեմ մարակերկիտ ես ճիշտ ասած մեր հայ մարզիկների հետ ցանկություն չի լինի մենամարտել ինչի համար որովհետև իրանք հայ են որ անկախ քեզանից չես ուզենա կռիվ անես ինչ որ մեկի հետ բայց ես կմենամարտեմ այն մարզիկի հետ ով որ իմ համար հետաքրքիր կլինի Այ օրինակ ինչով տարբեր բաներով այ օրինակ մեկը ասենց Հասան Մեսիի նման Եշեշ որ խոսացել է անկապ այ դի մյուսը եւ այլն հազար մի տարբեր պատճառներ կա բայց ես բայց ես որոշել էի դաթար տա իմ կարիերան բայց ոնց հասկանում եմ Իրանի կողմը բզբզում է կոնկրետի ես ինքս դեմ եմ քո դաթարին ես ցանկանում եմ որ դու ցույց տաս նաեւ գեղեցիկ շոու գեղեցիկ մենամարտ ամեն դեպքում քո անցկացրած մենամարտ այսօր համացանցում 360,000 միայն կշռման արարողությունն է եւ 212,000 մենամարտի ցուցադրման դիտումն է ապահովել եւ ուզում եմ շնորհավորել մեր բոլորին, քանի որ հենց այսօր լրացավ Armersi YouTube-յան էջի 113,000 հետևորդների թիվը։ Էնպես որ 113,000 մարդ այս պահի դրությամբ հետևում է մեզ, միակ հայկական սպորտային YouTube-յան էջն է, որտեղ համացանցում արդեն իսկ հավաքված են 113,000 եւ 41 միլիոն դիտում ապահովել է Armersi YouTube-յան էջը։ Դավիթ, եւս մեկ հարց եմ ուզում քեզ տալ եւ եզրափակենք։ Դու նշել էիր, որ ցանկանում ես տեսնել Աշոտ Ծառուկյանին այսօրվա եթերում։ Այո։ Ինչ կմաղթես նրան։ Ես կմաղթեմ Աշոտ Ծառուկյանին, ոնց որ ինքը սկսել է, ոնց որ իր ստարտը տվել է, նույն ձև շարունակի, որովհետև ինքը շատ մեծ պերսպեկտիվներ ունի մեր սպորտաձևում, թե շատ լավ կարողանում է իրեն մատուցի ռինգում, թե շատ լավ կարողանում է իր խոսքը մատուցի ռինգում, մեծ ապագա ունի իրան առանձնահատուկ ուշադրություն դարձրա։ Բայց ես մի բան եմ ուզում ավելացում անեմ։ Ես ես վերջում ինձ ցույց տվեցին կոմենտարիաները, մեկնաբանությունները մարդկանց ես վերջում որ դու բացել էիր YouTube-յան մեր էջում մարդիկ ինչեր են գրել։ Ուրեմն ասեմ, նախ ամենավիրավորական ամենացավոտ այն հասնա, որ Ռոլա Ջամշիդին ինձ հաղթելուց հետո իրեն բայց ինչեւ վերջ տղամարդու պես ինքը մտավ իմ Instagram-յան պաշտոնական էջ, մեր մենամարտի տակ ինքը գրեց my friend you are good, like her եւ այլն, շատ շնորհքով շնորհավորեց։ Բայց մեր հայ ժողովուրդը, ասենք, մտնում գնում են, մեկը գրում է մեշոք ես, դառը մեկը գրում է ամոթա խայտարակ ես անում եւ այլն շատ չմարամասնեմ ամեն մարդ ցույցա տալի իր ընտանիքի դաստիարակությունը, չեմ ուզում ինչ-որ մեկին անձնական վիրավորանք տամ, բայց ժողովուրդ, դա դենս չի։ Դուք ասում եք միկրոֆոն է շփրտում, դուք ասում եք ես անում եմ, ես անում, սենց մի արա, նենց մի արա, խնդ Ու այդ բոլորը ովքեր որ խոսում եք, եկեք մի օր փորձեք այս մեր կազմակերպության մեջ դրսևորեք ձեզ ու նոր սկսեք խորհուրդներ տալ։ Այսինքն դուք խոսացեք ձեր քաշով ու ձեր ապրած կյանքով, նորից եմ կրկնում, թող ինչ-որ մեկը անձնական վիրավորանք չընդունի սա, բայց ուղղակի ճիշտ չեք անում այդ ամեն ինչը։ Իսկ ովքեր որ իմ հետ են եղել, ովքեր որ ինչ շնորհավորել են եւ այլն, ինչեւ որը ստեկուզին պարտությունից հետո իմ հետ են, ես բոլորին անխտիր շնորհակալություն եմ հայտնում իրենց գրած մեկնաբանությունների համար։ Բարգավեգողներին էլ եմ շնորհակալություն հայտնում, որովհետեւ
մարդիկ կան իրանց բարերը ավելի շատ մոտիվացիա է տալի, քան ստեղայնացնում, չնայած ֆանտրով նույնպես եմ ասում, խոսացեք ձեր քաշով։ Բոլոր այն մարդիկ, ովքեր իմ հետ են եղել, հավատացել են ինձ ու անձամբ մեզ լավ կոմենտարներ են գրել եւ այլն, եթե Հասանի դիմաց դրված պայմանը կատարվի, եթե նա վճարի $5,000 մեր մենամարտի համար, ես պատրաստ եմ նրա այդ ռևանշանել։ Ու այդ մենամարտին, ասեմ ավելին, ես կհրավիրեմ այդ բոլոր մարդկանց, ովքեր որ լավ մեկնաբանություններ են գրել իմ հետ, եղել, խնդրում եմ գրեք դիրեկտ իմ անձնական Instagram-յան էջում, ես բոլորիդ այդ օրը տոմսերեպի կնեմ, բոլորդ կմասնակցեք ու ձեր սիրած մարզիկներին ու ինձ էլ նաև կոգևորեք, շնորհակալ եմ բոլորից։ Բոլոր հարցերին պատասխանեցիր առանց հարցեր ուղղելու։ Դու հարցը տվեցիր, դու էլ պատասխանեցիր։ Շատ շնորհակալ եմ Դավիթ քեզանից։ Ամեն դեպքում ես գնահատում եմ, որ մարդ պետք է նաև խոսել իմանա ռինգում, մարդ պետք է արտահայտվել իմանա, քանի որ արտահայտվելը բարձրացում է նրա մենամարտի դրական կողմը, եթե նա կարողանում է հաղթել եւ ցույց տալ ճիշտ մենամարտը։ Առհասարակ ցանկանում եմ լավ մարզվես, ցանկանում եմ գեղեցիկ մենամարտը սկսնես եւ ցանկանում եմ, որ գեղեցիկ հաղթանակներ ունենաս եւ ուրախացնես մեր հանդիսատեսին քո տեսակով եւ քո յուրահատուկ տեսակով։ Շնորհակալություն քեզ, ցտեսություն, միշտ նոր հանդիպում, եթե ճունես հարցեր։ Շնորհակալ եմ քեզ էլ, չէ, հարցեր չունեմ, ուղղակի ավելացում ասեմ ու եզրափակվենք։ Հասան Միսի, դու գիտես ինձ ոնց գտնես, ինձ այդքան էլ դժվար չի գտնելը, կապնվիր մեր կազմակերպության հետ, վճարիր այդ $5,000-ը ու ես խոսք եմ տալի եւս մեկ անգամ քեզ շատ խորը կդաստիրակեմ քո ասած ամեն մի վատ արտահայտությունների համար։ Բարի, Հասան Միսին քեզ լսում եմ, քանի որ այնտեղ ծափողջուներ էր ուղարկում, ամեն դեպքում շնորհակալ ենք քեզ Դավիթ։ Կլինենք միասին, կտեսնվենք մարզումների ընթացքում եւ կլինենք կապի մեջ։ Եվ իրարու, ես ցանկանում եմ, որ շարունակես մարզումներդ։ Անպայման։ Եթե ունես այդ հնարավորությունը, շարունակիր մարզումներդ մինչ այս համաճարակը ավարտվի։ Գիտես, ես մարզվում եմ, բայց քիչ-քիչ իմ համար 1-1 ուղակի, երբ որ ցանկություն ա լինում, իսկ առանձնահատուկ երբ որ պետքա ստաբիլ մարզվեմ, վերադառնամ իմ ռեժիմին, այդ արդեն պետքա ինքը կապնվի քո հետ, մեր պայմանը կատարի, դու էլ կապնվես իմ հետ ու սկսենք։ Բարի, ամեն ինչ պարզ է։ Եղիր առողջ եւ միշտ բարի։ Ցտեսություն, միշտ նոր հանդիպում։ Ցտեսություն։